Պետական եկամուտների կոմիտեն շարունակում է նոր չափանիշներով մաքսային ծառայողներ պատրաստելու դասընթացների շարքը։ Դասընթացը հաջողությամբ ավարտած մասնակիցները հնարավորություն կունենան ստանալ հավաստագիր և աշխատանքի առաջարկ մաքսային ծառայության տարբեր պաշտոններում։ Գործընթացի առաջին փուլով 2022-ին վերապատրաստվածներից 140-ն աշխատանքի են անցել Երևանի մաքսային սպասարկման կենտրոնում։ Մեկնարկել է դասընթացի երկրորդ փուլը, տեղեկացնում է Պետական եկամուտների կոմիտեի նախագահի տեղակալ Ծովինար Սողոմոնյանը։ Այս գործնացի հիմնական իմաստը բարեվարկության էական շեշտադրումն է, բարեվարկության բարեվարկ մաքսային ծառայող ունենալու էական շեշտադրումն է, և նախատեսում ենք, որ դասընթացի արդյունքում, ավարտման արդյունքում ունենալու ենք որոշակի գիտելիքներով, մասնագիտական գիտելիքներով զինված, համակարգերին տիրապետող, ինչպես նաև բարեվարկության բարձր ստանդարտներ ունեցող աշխատակիցներ։ Դասընթացներին կարող են մասնակցել ինչպես մաքսային ծառայողներ, այնպես էլ բարձրագույն կրթություն ունեցող բոլոր նրանք, ովքեր ցանկանում են մասնակից լինել նոր որակի մաքսային ծառայության ձևավորմանն անկախ տարիքային փորձից։ Իսկ համակարգում աշխատողների համար սա նաև վերապատրաստվելու, առաջխաղացման և ուժերն այլ ստորաբաժանումներում փորձելու հնարավորություն է, նշում է ՊԵԿ-ի ներկայացուցիչը։ Ի դեպ, անցյալ տարի վերապատրաստվածներից գրեթե 60%-ը եղել են քաղաքացիներ, որոնք այս գործընթացի շնորհիվ աշխատանք են ձեռք բերել։ Ինչքան ժամանակ անցավ, այնքան նաև աշխատակիցները կարողացան գործի մեջ մտնել, և կարծում եմ, որ ներկայումս էական չափով նաև դա թե մաքսային ներկայացուցիչների, թե տնտեսվարողների հետ շփումն են ցույց տալիս, ներկայումս ահագին բարելավվել է մասնակիցների առաջընթացը, և ըստ հոկտեմբերից մինչ օրս էական առաջխաղացում ունենք մենք մասնակիցների մեջ, աշխատանքի մեջ, և կարծում ենք, որ գործընթացը հաջողվել է։ Եղել են նույնիսկ մաքսային ծառայության աշխատակիցներ, որոնք դասընթացի ավարտին բավարար արդյունքներ չգրանցելով համակարգից դուրս են մնացել։ Դասընթացը ինքնին պարտադիր է, այսինքն եթե մենք ներկայումս պատրաստվում ենք կառուցվածքային փոփոխություններ իրականացնել որոշակի, եթե կառուցվածքային փոփոխություն ենք իրականացնում, ապա նոր ձևավորվող ստորաբաժանումում պարտադիր պետք է այս գործընթացով անցած լինեն մարդիկ, որպեսզի կարողանան պաշտոնին շնակվել, այսինքն ինքը որոշակի պարտադիրության բաղադրիչ ունի։ Եթե անգամ մենք կառուցվածքային փոփոխություն չանենք, ապա ըստ գործող օրենքի 24 թվականի հունվարի 1-ից այսպես թե այնպես այս դասընթացի ավարտման արդյունքում սերտիֆիկատ ունեցող անձիկ պետք է նշանակվեն մաքսային ծառայության պաշտոնի։ Ծովինար Սողոմոնյանի խոսքով, հաշվի առնելով անցյալ տարվա փորձն, այս տարի գործընթացում որոշակի բարեփոխումներ են կատարվել։ Բողոքները, օրինակ, ինչի հետ էին կապված, շատ հաճախ մասնակիցները բողոքում էին, որ մաքսային ծառայողների գործով մաքսային ծառայողների հետ են նույն դասընթացն իրականացնում, և մակարդակների տարբերություն կա, իրենց համար շատ հաճախ դժվար է լինում հետևել դասընթացին։ Մենք ներկայումս այս նոր կարգավորումով նախատեսում ենք, որ կախված մասնագիտական հարցաթերթիկին պատասխանելու պատասխանների ճշտությունից մասնակիցները կբաժանենք երկու խմբի, և երկու խմբով կկազմակերպենք, այսինքն կախված ինչ ստացած միավորների քանակից։ Մենք ունենք նաև որոշակի առաջարկներ կախված թե դասընթացի բովանդակության, թե գործնական պարապմունքի բովանդակության հետ կապված։ Մեկ օտար լեզվի և համակարգչային գիտելիքների իմացությունը պարտադիր է, դիմումների վերջնաժամկետը մայիսի 5-ն է։ Հասմիկ Ֆարայդյան, Արմալուր։